Գույնը մարդկային զգացմունքների արտահայտությունը լինելու թերևս ավելի մեծ հնարավորություն ունի, քան բառը։ Հակոբ Հակոբյան ծնվել է 1923-ի մայիսի 24-ին Ալեքսանդրիայում, սովորել Կիպրոսի Մելքոնյան վարժարանում։ Մասնագիտական կրթությունը ստացել է Կահիրեի Գեղարվեստի Փարիզի Գրան Շոմիե Ակադեմիաներում։ Հայրենիքում մինչև նրան ճանաչելը ծանոթ էին նրա կտավներին։ 1960-ին Հայաստանի պետական պատկերասրահը Եգիպտոսից նվեր է ստանում Հակոբյանի վրձնին պատկանող 10 կտավ։ 2 տարի անց Հայաստան է գալիս հեղինակը։ Նկարիչ, որը Հայաստան էր գալիս, բայց արդեն ճանաչված եւ գնահատված էր Ֆրանսիայում, Եվրոպայում։ Արվեստաբան Շահեն Խաչատրյանի հետ ծանոթացել ու ընկերացել են հենց 62-ին։ Ձերքին Հակոբյանի աշխատանքների հավաքածուի 6-րդ հատորն է՝ «Ճանաչիր եւ սիրիր» վերնագրով։ Միասին են աշխատել ամեն էջի վրա, միասին էլ պիտի մասնակցեին շնորհանդեսին։ Գրքի տպագրությունը չի հետաձգվի, լույս կտեսնի 20-օրից։ Այն կամփոփի 144 աշխատանքներ, որոնցից մեկն էլ Հակոբյանի ամենահայտնի քանդակն է՝ «Սուրբ աճը», Էջմիածնի ճանապարհին։ Նման մարդիկ չեն մահանում, նման մարդիկ այն հետքն են թողնում արվեստի մեջ և մշակույթի մեջ, որով մեր ազգը ազգ է դառնում։ Հակոբ Հակոբյանը նաև քանդակի վարպետ էր։ Նրա ձեռքում անգամ կենցաղային իրերը, ակցիաներ, բացիչներ կամ մետաղի կտորներ վերածվում էին արվեստի գործերի։ Ինքն իր աշխատանքը համեմատում էր մանկական խաղի հետ։ Այս քոզիկներով գայս են խաղը սկսավ։ Եվ ավասիկ արդյունքը դեսեք, ավասիկ աստկը դորում է, առանցերը կապչույն է առանցերը, չէ, բայց եվ որ այսպես թնում ես, այսպես, սա թանում է մարմի, սա թանում է մարմի մեկ մասը ոտկերը, սա է թանում է ասենք կլուխը, չէ, եվ ավասիկ կրուս է կալիս մի ամրող էակ։ Այսօր առավոտյան ես արդեն որ իմացալ որ գնացի մտա նրա արվեստանոց եւ վերջին անավարտ գործը Անդրանիկին նվիրված աշխատանքն էր եւ տակը գրած էր հայրենիքի տեր եւ պահապան Անդրանիկ Քաֆեսյան արվեստի կենտրոնում նրա մասնակցությամբ հեղինակային վերջին ցուցահանդեսն էր կոչվում էր Հողեղեն գույների երգը մայիսի 24-ին էլ նախատեսվում էր բացել հաջորդ ցուցադրությունը նույն սրահում Վերևում Սպիտակ Պաստառը հուշում է, որ նոր ցուցադրություն է պատրաստվում։ Հակոբ Հակոբյանի աշխատանքները այս անգամ համատեղվել են պատմելու հեղինակի երկաթե պատմվածքները։ Ցուցադրությունը ամեն դեպքում կկայանա, բայց նվիրված կլինի ոչ թե նրա 90-ամյակին, այլ հիշատակին։ Առողջության հետ լուրջ խնդիրներ չի ունեցել, միայն 10 օր առաջ է գանգատվել սրտից։ Բժիշկները սակայն տարիքի դեմ անզոր էին։ Մարտի 9-ին նրա վերջին արևածագն էր։ Սպարտա Գրիշան Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։